Ադրբեջանի նախագահի արտաքին հարաբերությունների գծով օգնական Հիքմետ Հաջիևը նախորդին Հայաստանին մեղադրեց. Մեջբերում եմ 2020 թվականի Երակոգմ հայտարարությունից բխող իր պարտավորություններից խուսափելու մեջ եւ ուղղակիորեն նշեց, որ Հայաստանը չպետք է վախենա Միջանցք տերմինից։ Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի դիտարկմամբ Ադրբեջանը պետք է հրապարակայնորեն հայտարարի, որ Հայաստանով հնարավոր կոմունիկացիաների բացման համար հիմք են ընդունվելու ինքնիշխանության, իրավազորության պահպանման, փոխադարձության ու հավասարության սկզբունքները, որից հետո միայն հնարավոր կլինի խոսել արդեն ավելի կոնկրետ մեխանիզմների մասին։ Ապաշրջափակման տեղ ունենալու դեպքում կարծում եմ, որ տարածաշրջանում հավելյալ կայունություն եւ խաղաղություն կլինի, եւ նաեւ անհրաժեշտություն կա աշխատելու խաղաղության պայմանագրի ուղղությամբ, որպեսզի տարածաշրջանում ունենանք կայունություն։ Եվ այստեղ շատ կարեւոր է, որ եւ Հայաստանի Հանրապետության եւ Իրանի Իսլամական Հանրապետության դիրքորոշումները համընկնում են ապաշրջափակման հարցում։ Գրիգորյանը չի պարզաբանել, թե որոնք են խաղաղության պայմանագրի այն կետերը, որոնց շուրջ որոշակի համաձայնություն կա երկու երկրների միջև։ Բանակցությունները այն իմաստով, որ տեքստեր են փոխանակում, ընդանում են, հուսանք, որ ավելի առարկայական քննարկումների հնարավորություն շտով կլինի եւ այդ քննարկումների արդյունքով ավելի հստակ հրապարակային կխոսենք։ Խաղաղության պայմանագրի ուղղությամբ Արմեն Գրիգորյանը հստակ առաջընթաց է ակնկալում։ Մինչդեռ այդ փաստաթուղթը կործանարար է համարում ընդդիմությունը։ Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Իշխան Սաղաթելյանն ասում է, ծանոթ են խաղաղության պայմանագիր կոչվող փաստաթղթին, բայց այդտեղ Հայաստանի համար որևէ դրական կետ չկա։ Դա Ադրբեջանի պայմաններով, Ադրբեջանի ուժի սպառնալիքի տակ, Ադրբեջանի հետ կնքվող ինչ-որ մի փաստաթուղթ է, որտեղ Հայաստանը դրանից, այսինքն փաստաթղթի նախագիծը, որտեղ Հայաստանը որևէ բան ձեռք չի բերում, ընդամենը Ադրբեջանը մինչ այս ագրեսիայի հետևանքով ձեռք բերած ամրագրումը և պատրաստում է Հայաստանի վրա նոր հարձակումների ըստ էության։ Պատգամավորի ձևակերպմամբ Հայաստանի համար դա նոր կապիտուլացիոն փաստաթուղթ է, բայց իշխանության ներկայացուցիչների խոսքով Հայաստանը նոր առաջ պատրաստ է ստորագրել այդ պայմանագիրը։ Իհարկե, մի շարք սկզբունքների պահպանման նախապայմանով։ Տիգրան Ուղղինյան, ժամը լրատվական։